Հունվարի 15-ին հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը որոշում է կայացրել, ըստ որի հայկական երկրորդ հեռուստալիքը զրկվել է վերգետնյա հեռարձակման իրավունքից։ Այստեղ կարևոր է նշել, որ միակ գործող հեռուստալիքը, որը զրկվել է նման իրավունքից, դա H2-ն է, որտեղ մի քիչ բարդ է ներկայացվել ընդհանուր առմամբ այդ որոշումը տեխնիկական տարբեր նրբություններով, դա միանշանակ ակնհայտ չի եղել։ Բարեբախտաբար ոչ մի ուրիշ մեր գործընկերների համար ոչ մի հնարավորություն չի պակասել։ Միակ ուրեմն զրկված հեռուստալիքը H2-ն է։ Տեսեք, ուրեմն Հայաստանի Հանրապետության պատմության մեջ աննախադեպ երևույթ է, որ հանրապետական ծածկույթ ունեցող հեռուստալիքը, մասնավոր ազատ անաչառ հեռուստալիքը եթերազրկվում է, նման բան տեղի չի ունեցել երբեք։ Սա միանշանակ լուրջ հարված է խոսքի ազատությանը եւ որպես հետևաբար նաեւ ժողովրդավարությանը։ Մենք որպես ընկերություն որևէ կասկած չունենք, որ սա, քանի որ վերջին մի քանի տարիների ընթացքում մեր ընկերության սեփականատիրոջ Սամվել Մայրապետյանի նկատմամբ իրականացվել է քաղաքական հետապնդում, որը զուգորդվել է նաև մեզ լռեցնելուն ուղղված բազմաթիվ հետևողական քայլերով, մեր մոտ կասկած չկա ընդհանրապես, որ այս որոշումը նույն տրամաբանության մեջ է տեղավորվում։ Այնուամենայնիվ այսօր ես կփորձեմ խոսել բացառապես այս որոշման օրինականության եւ իր հետևանքների մասին։ Ուրեմն մենք միանշանակ, քանի որ գտնում ենք, որ սա լուրջ խնդիր է, պարտադիր մեր իրավունքները միջևերջ պաշտպանելու ենք, օրենքով սահմանված կարգով եւ օրենքով չարգելված բոլոր մեթոդներով աշխատելու ենք անպայման, որպեսզի այս անարդարությունը վերացվի։ Հիմա տեսեք ինչա տեղի ունեցել։ Կայացվել է որոշում։ Հիմա հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը փորձում է դա շատ պարզ ներկայացնել մոտավորապես այսպես, որ դե գիտեք ինչ, քանի որ մրցույթ է, սահմանափակ քանակությամբ տեղեր գոյություն ունեն, եթե մասնակիցների քանակը ավելի շատ է, քան տեղերը, որի համար իրանք մրցում են, դե ակնհայտ է, որ ինչ-որ մեկը պետք է պարտվի, հետևաբար պարտվողը ամենայն հավանականությամբ պիտի բողոքի, այսինքն սա սովորական process է, որ մեկը պարտվել է, բողոքում է եւ այլն։ Իրականությունը լրիվ ուրիշ հարթության մեջ է։ Ուրեմն մեր օրենսդրությունը, ինչպես նաև մարդու ուրեմն իրավունքների եվրոպական դատարանի իրավական դիրքորոշումը, Եվրոպայի խորհրդի ուրեմն տարբեր կառույցների կողմից ուրեմն չափանիշները մշակված եւ այլն, շատ ուղիղ պահանջ են դնում կարգավորող մարմնի այն ՀՌՀ-ի դիմաց, որ իր որոշումները պետք է լինեն պատշաճ, հիմնավորված եւ պատճառաբանված։ Դա ինչ է նշանակում, այսինքն հեշտ նկարագրենք այս իրավիճակը։ Ենթադրենք մարդը ուզում է բուհ ընդունվի, ասենք դի ինչ-որ քննություն հանձնի, ենթադրենք հայոց լեզվի քննություն։ Հիմա մենակ են, որ այս դիմորդների քանակն ավելի շատ է, քան տեղերի քանակը, եւ որ այս մի դիմորդը ստացել է, ենթադրենք 10 բալ 20-ից, մյուսը 15, դեռ չի նշանակում, որ այս ամեն ինչ կարգին էր։ Ուրեմն այն մարդուն, որը ստացել է, ասենք 10 բալ, մի շատ կոնկրետ հասկանալի լինի, ինչ սխալներ է ինքը արել է այս 10 սխալը ենթադրենք, ամեն սխալի համար իր մի բալ պակասել է, արդյունքում ինքը ստացել է 10 միավոր։ Մյուսը ենթադրենք արել է ընդամենը 5 սխալ, դրա համար 5 բալ է պակասել, ինքը ստացել է 15 միավոր։ Այսինքն բոլոր ընտրված չափանիշներով, որով մրցույթը անցկացվել է, պետք է պահանջը այդպիսին նա օրենքի, որ ոչ միայն մասնակիցները, այլ հանրությունը դի շատ պարզ հասկանա, լավ, այս ինչի հաշվին է, որ այս մարդն այսքան միավոր է հավաքել, այս մարդն էլ այսքան։ Ինչա դա տալի, այսինքն ինչա այդ պահանջը գոյություն ունի։ Առաջերտին, որպեսզի կամայականությունը բացառի, այսինքն հանձնաժողովը չորոշի, որտեղ ես այս մարդուն օրինակ սիրում եմ, իրան բարձր եմ գնահատում, այս մարդուն չեմ սիրում, ցածր եմ գնահատում։ Մյուսը, ստեղ նաև հետևյալ հարցը կա, եթե նույնիսկ որևիցե կողմնակալություն չկա, հանձնաժողովը շատ կոնկրետ ճիշտ գնահատել է, ցանկացած մասնակիցի պատկերացնի, ասենք ինքը ինչ թերություններ ա ունեցել, որպեսզի հաջորդ մրցույթին ավելի լավ պատրաստվի, ասենք իմանա, որ ինքը այստեղ թերացել է այս հարցերում, հետևաբար ինքը եթե շտկի այդ հարցերը, պոտենցիալ հնարավորություն ունի, ասենք հաջորդ մրցույթում հաղթելու, այսինքն մյուս տարի ընդունվելու բուհ։ Պատկերացեցիք, սա մի խնդիրն է։ Մյուս խնդիրը դա օրենքին ներկայացվող պահանջ է։ Ինքը ընդհանրապես մրցույթը եւ գնահատման չափանիշները պետք է մրցույթի մասնակիցների համար լինեն կանխատեսելի։ Այսինքն
ի սկզբանե դու երբ որ ուզում ես ենթադրենք այդ նույն բուհը ընդունվես, պետք է իմանաս ինչ քննություն ես հանձնում, այսինքն ինչ են ակնկալում, որ դու հանձնես 1, երկրորդը ոնց են գնահատելու, այսինքն ենթադրենք այ եթե ես մի հատ սխալ անում ես, դա մի բալ կպակասացնեն, ես մի սխալ անես 10 բալ կպատի եւ այլն։ Հիմա ստեղ այդ կանխատեսելիության տեսանկյունից էլ գոյություն ունի հետեւյալ խնդիրը։ Ուրեմն որոշումը արդեն հրապարակելուց հետո Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի նախագահ պարոն Տիգրան Հակոբյանի մի շարք հարցազրույցներից մեր համար պարզ դարձավ, մեր շատ հետաքրքիր երևույթ։ Պարզվում է, որ հանձնաժողովը հաշվի է առել 100-ից ավելի ինչ-որ չափանիշ, ինքս բան ասել։ Այնինչ օրենքում ասված է, որ խոսք գնում է կոնկրետ 7 չափորոշիչի մասին, որը իդեպ որոշման մեջ հանձնաժողովը ընդամենը 6-ին է անդրադարձել 7-ից։ Բայց ինքը ասում է, որ մենք 100-ից ավելի ինչ-որ չափանիշների ենք անդրադարձել։ Ավելին, պնդում է, որ դրանցից որոշները նույնիսկ հայտնի չեն հեռուստաընկերությունին, այսինքն ինչ-որ բարդ բաներ են, իրանք մշակել են հավանաբար, ես ենթադրում եմ։ Եվ դրանք, այսինքն դա կանխատեսելիության ուղղակի խախտում է, եթե նույնիսկ մասնակիցը նույնիսկ չի պատկերացնում, չի մասնախոսք, իրանք ինչ են հաշվի առնում, դա ոչ մի կերպ կանխատեսելի համարել հնարավոր չի։ Տեսեք, ինչ է տեղի ունենում, այստեղ կրկնակի ցավալին հետևյալ երևույթն է։ Ուրեմն դեռևս 2008 թվականին Մարդու իրավունքների եվրոպական դատարանը ունի նախադեպային որոշում, որը վերաբերվում է ԱՄԵԿ+-ի գործին, որում շատ կոնկրետ Հայաստանի Հանրապետության շատ կոնկրետ հենց այդ նույն հանձնաժողովի, այսինքն Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի կոնկրետ սխալներ են մատնանշած։ Այսինքն ինչն է սխալ արել հանձնաժողովը։ Սխալ արել հենց այդ, որ ինքը իր որոշումը պատշաճ կերպով չի պատճառաբանել եւ չի հիմնավորել։ Այդ է խնդիրը գլխավոր։ Ավելին, ստեղ կրկնակի ցավալի է նա, որ այն ժամանակ, երբ որ այդ որոշումը կայացվել է ԱՄԵԿ+-ի մասով, մեր ներպետական օրենսդրությունը նման պահանջ չի ունեցել։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը դա հստակ նշել է, որ ճիշտ է ներպետական օրենսդրությունը նման պահանջ չի սահմանել հանձնաժողովի համար։ Միևնույնն է, ակնկալվում էր, որ ինքը դա պետք է աներ, որպեսզի ապահովեր այդ կանխատեսելիությունը, որպեսզի կամայականություն բացառի եւ այլ եւ այլ եւ այլ։ Եվ փաստորեն նույնիսկ Միեդի վճռից հետո 13 տարի անց նույն հանձնաժողովը լրիվ իրան անտեսում է։ Երբ մեր ներպետական օրենսդրությունը դրանից հետո թարմացվել է, եւ այդ պահանջը ուղղակիորեն ամրագրված է մեր այսօրվա օրենսդրությամբ։ Այսինքն օրենքը պահանջում է, Միեդի նախադեպային վճիռը կա, ոչ թե ուրիշ երկրի ուրիշ հանձնաժողովի, այլ հենց մեր կոնկրետ մեր երկրի հենց այդ նույն հանձնաժողովի մասին։ Եվ այդ հանձնաժողովը միևնույնն է անտեսում այդ վիճակը։ Ուրեմն սա շատ լուրջ խնդիր է ընդհանրապես խոսքի ազատության խախտման հետ կապված։ Եվ վերջինը, որ ուզեմ ասել, ամփոփելով, որ այդ ուրեմն ինչպես ասեցի, որոշումից հետո ՀՌ նախագահի ելույթներից մենք նաև որոշակի չափով հիմնավոր կասկած ուրեմն ձեռք բերեցինք, որ կա կանխակալ վերաբերմունք մեր նկատմամբ, բացատրեմ ինչու։ Ուրեմն առաջի հերթին այն հանգամանքը, որ հայկական երկրորդ հեռուստաալիքը դիմել էր միայն հանրապետական ծածկույթին, ներկայացվեց ինչ-որ տարբեր ենթադրություններով, որ այս հավանաբար մենք շատ ինչ-որ գոռոզեինք, թե ինքնավստահ էինք, որ տենց արեցինք, թե ասենք ինչ-որ սխալ հաշվարկներ ունեինք, ես իմ ուրիշ ինչ-որ բաների վրա հույս ունեինք, ինչ-որ սս բաներով է ներկայացվել։ Այնինչ այդ հարցի շուրջ անձամբ պարոն Հակոբյանի հետ մեր հեռուստաընկերության ներկայացուցիչները մի քանի անգամ զրույց են ունեցել եւ ես ինչքան հասկանում եմ բոլորի հետ իրանք այդ թեմայով զրուցում էին այն ժամանակ։ Եվ ինքը շատ լավ գիտի, թե ինչի ենք մենք դիմել միայն հանրապետական ծածկույթ։ Այսինքն այդտեղ այդ սաղ ենթադրություն է նկար, հա, մի հատ էլ կար միտք, որ մենք ընդհանրապես հավանաբար չենք ուզում հեռարձակվենք եւ ուզում ենք այս քայլով բարթենք ինչ-որ մի բան հանձնաժողովի վրա, այս մեր չցանկությունը, հա։ Այնինչ նորից եմ կրկնում, ինչի համար է այդպես բազմիցս մենք իրան բացատրել ենք, ձեզ էլ կարող ենք բացատրել, եթե ձեզ հետաքրի, այսինքն այդտեղ որևիցե նման խնդիր չկա, ասենք ինքը դա գիտեր։ Այդ մեկ։
Երկրորդը վերաբերում է ուրեմն դեռևս 2019 թվականին երկու վարչական վարույթին, որը ոնց որ մեր դեմ հանձնաժողովը որոշել էր ուրեմն վարույթ հարուցել, որ մենք փաստորեն չենք համաձայնվել այդ վարույթի հետ եւ դիմել ենք դատարան, ներկայացումը որպես վատ բան։ Այնինչ հետո դատարանը երկու տարբեր դատարան, երկու տարբեր վարույթով իրարից անկախ կայացրել է որոշում, որ մենք ճիշտ ենք։ Այսինքն այդ վարույթներով հանձնաժողովը խախտել է խոսքի ազատությունը մասնավորապես, այսինքն սահմանադրական իրավունքի խախտման մասնախոսք է։ Հիմա զավեշտը նրանում է, որ երբ որ մենք այդ թվականին դեռևս հանձնաժողովի նիստին մեր անհամաձայնությունը հայտնում ենք եւ ասում ենք, որ մենք մեր իրավունքները պաշտպանելու ենք, պարոն Հակոբյանը ողջունում էր այդ հանգամանքը, ասում էր, իհարկե, բա քաղաքակիրթ հասարակությունում դες դիլի, մարդը եթե ունի խնդիր, դիմում է դատարան, դատարանն էլ որոշում է։ Մենք էլ շատ հանգիստ, ասենք այն ժամանակ, ինչպես տեսնում եք, առ այսօր մենք դրա մասին առանձնապես չենք էլ խոսել, չենք բարձրաձայնել, չենք թմբկահարել, չենք սարքել ինչ-որ պատմություն, որտեղ համարել ենք, որ դա իրավական խնդիր է, մենք դիմում ենք, ասենք օրենքով սահմանված պաշտպանության մեթոդի, դատարանն էլ որոշում է։ Հիմա այսօր արդեն պարզվում է, որ դա, ասենք, ինչ-որ այդքան էլ ողջունելի չէր, որ մենք դիմել էինք, էլ չեմ ասում, որ այդ դատարանի վճիռները շատ կասկածել են որակվում, այսինքն պարոն Հակոբյանը իրան թույլ է տալի դատարանի որոշում մեկնաբանի, այնինչ դատարանի որոշում մեկնաբանություն իրավունք ունի անել միայն վերադաս դատարանը։ Այսինքն մարդը կանգնում ասում է շատ կասկածելի որոշումներ ա կայացվել, իրարից երկու անկախ դատարան կայացրել որոշում, այտենց միանգամից դառավ կասկածելի, որտեղ մեր օգտին է։ Իդեպ, ես ձեզ բոլորիդ խորհուրդ եմ տալիս, դատալեքս համակարգում այդ որոշումները կան, իրանց ծանոթացեք, որովհետև իրանք վերաբերում են մեր բոլորիս աշխատանքին, այսինքն ինքը մենք պարտադիր իրան տանելու ենք միջև վերջ բոլոր ներպետական ատյաններում, անհրաժեշտության դեպքում կտանենք նաև մի հետ, դա շատ կարևոր նախադեպ է, որը մեզ պաշտպանում է կամայական վերաբերմունքից ուրեմն կարգավորող մարմնին, այսինքն որպեսզի պատահական կամայական դեպքում չկարողանան նման պատճառաբանությամբ պատժել թե հեռուստաընկերությանը, վաղը մյուս օր չգիտեմ, նաև այլ լրատվամիջոցներին։ Այսինքն խոսքը գնում է կարևոր նախադեպի մասին, խորհուրդ եմ տալի ծանոթանալ, այնտեղ շատ հետաքրքիր իրավական դիրքորոշումներ կան, որոնք մեզ բոլորիս կօգնեն ապագայում, ես հույս ունեմ։